Բարև ձեզ, ես էլ Միրան եմ, այսօր որոշել եմ պատրաստել կարտոֆիլով վարենիքներ։ Մեզ հարկավոր է 1.5 կիլոգրամ կարտոֆիլ, խաշենք աղով, ջուր կլցնենք, մինչև ծածկի, աղով կխաշենք։ Այդ ընթացքում մենք կպատրաստենք խմորը վարենիքի համար։ Սովորական խմոր է, աղով, ջրով խմոր, 1 ճաշի գդալ աղ կվերցնեմ, 1.5 կիլոգրամ կարտոֆիլին 2 բաժակ ալյուրով բավական է, ինձ թվում է, ես ամեն ինչը աչքա չափով եմ անում, ճիշտն ասած, ստանալու ենք պինդ խմոր, գրտնակվող պինդ խմոր, 1 բաժակ գոլ ջուր և կստանանք պինդ խմոր։ Այս խմորը հանգստանալ պետք չէ, կարող ենք անմիջապես, եթե պատրաստ լինի կարտոֆիլը, անմիջապես պատրաստել, ոչ դրոժ է հարկավոր, ոչ մի բան, ուղղակի աղով, ջրով սովորական խմոր։ Ես կպատրաստեմ խմորը, կարտոֆիլը կպատրաստվի և կմիանամ ձեզ։ Կարտոֆիլը արդեն եփվել է, ես տրորել եմ, հիմա կավելացնենք մի քիչ չորացրած ռեհան, կարող եք նաև սամիտ ավելացնել ըստ ճաշակի, մի քիչ սև աղացած պղպեղ և 1 գլուխ տապակված սոխը, սոխառած եմ արել, մի քիչ արևածաղկի ձեթով, բավական է, ինձ թվում է, այլևս կարակ ավելացնել պետք չի կարտոֆիլին, քանի որ սոխառածի ձողը արդեն բավական է։ Լավ կխառնենք, սա ստացվեց մեր միջուկը, խմորը արդեն պատրաստ է, կգրտնակենք, բարակենք գրտնակելու շատ և արդեն կլցնենք մեր միջուկը, ցույց կտամ, թե նաև ինչպես են փաթաթում, այնուհետև խաշելու ենք ջրով, տաք ջրով, ցույց կտամ ես պարբերաբար, ահա, սա մեր միջուկը արդեն պատրաստ է, անցնենք խմորին, վերջ, ես գրտնակել եմ արդեն, լցնում եմ կարտոֆիլը, միջուկը մեր խմորի մեջ, ահա, բաժակով այսպիսի կտրվածքներ ենք անելու, խմորը շատ հաշտ չի լինելու, բարակ, մոտ 0.5 սանտիմետր, կլցնենք 1 թեյի գդալի չափով մեր միջուկը, լավ այսպես կպակենք, որպեսի եփելուց դուրս չգա միջից, և պատառաքաղով կարող ենք այսպիսի նախշեր անել, և համ ամուր կլինի, համ գեղեցիկ կլինի, այսպես, բոլորը կվերջացնենք, նոր կսկսենք արդեն վերջնական խաշելը, պատրաստելը, վերջ, արդեն ես ամբողջը պատրաստեցի, միջուկ ամբողջը դրել եմ մեջը, ջուրը եռացրել եմ, ավելացրել եմ 2 ատամիկ սխտոր, դափնու տերև և հատիկավոր սև պղպեղ համի համար, և կավելացնեմ նաև աղ, որի մեջ եփվելու է, միաժամանակ կարող եք նաև պատրաստել սոխառած, մատուցելուց կարող ենք այսպես սոխառածով մատուցել, կարող եք, եթե սիրահար չեք սոխառածին, առանց սոխառածի, հիմա քիչ-քիչ մենք կլցնենք այսպես արդեն տաք ջրի մեջ, եփվելու է մոտավորապես 15-ից 20 րոպե, ինքը հենց եփվում է բարձրանում է վերև,
Ահա։ Շատ չենք լցնում միանգամից, որ չկպնի իրար։ Ահա։ Եվ արդեն եփվելուց հետո կմատուցենք։ Վերջ, արդեն պատրաստ է, ես արդեն մատուցում եմ, ահա, կհանենք, ջրից կլցնենք այսպես մեր մատուցվող ամանի մեջ, կարող ենք մատուցել նաև թթվասերով։ Ահա, սխտորները ուղակի կդնենք մյուս մերը արդեն խաշելու համար։ Եվ կարող ենք այսպես վրայից սոխարածը լցնել և կեղեցիկ մատուցել։ Ես ասեցի, եթե չեք սիրում սոխարածը, կարող եք ուղակի միայն թթվասերով։ Այսքանը։ Այսքանը։ Բարի ախորժակ ձեր հետ Էլմիրաներ, իմ ալիքի անունը Էլմիրա Ֆուդ Կորտ է, միացեք և հետևեք նոր բաղադրատոմսերին։ Ցտեսություն։